Բարև ձեզ, դուք այլու առաջ եք ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանը։ Բարև ձեզ, պարոն Չալաբյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայլու առաջ եք։ Սկսենք օրվա թեմայից, այն է առավոտ շուտ գրառում ունեցավ, այսօր առավոտյան գրառում իր էջում գրառում ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ այս մարդը իրավունք չունի ղեկավարել սահմանադրական դատարանը, խոսքը Հրայր Թովմասյանի մասին էր։ Իսկ երեք հանրային հեռուստաընկերությամբ իր ռեպորտաժ էր պատրաստվել, իր հետ կապված այդ ռեպորտաժն է կիսվել էր իր էջում։ Ինչ է սա նշանակում։ Գոռ Հովհաննիսյանն իր էջում օրինակ գրել էր, եթե Անգելա Մերկելը հրապարակավ Գերմանիայի ՍԴ նախագահ պրոֆեսոր Հոսկոլեի մասին նման բան ասի, հետևանքը կլիներ հենց նույն օրը Մերկելի հրաժարականը։ Խնդրեմ։ Ցավոք մենք դեռ Գերմանիա չենք, ցավոք իսկապես։ Տեսեք, մեկ շաբաթ առաջ դուրս եկավ 2019 թվականի այսպես կոչված դեմոկրատիայի համաթիվը։ Դեմոկրատիայի համաթիվը գնահատում է երկրները ըստ ժողովրդավարության կամ դեմոկրատիայի զարգացման աստիճանի առավելագույնը 10-ը, ոչ մի երկիր չունի բացարձակ 10, իրականում համապատասխանությամբ երկրներ են, որոնք մոտ են լավագույն նիշին։ Հայաստանի համաթիվը մոտավորապես 5.5-ի կարգի է, որը այսպես կոչված հիբրիդային ռեժիմ է նշանակում։ Կա 4 մակարդակ, կա ժողովրդավարություն, կա ժողովրդավարություն թերություններով, հիբրիդային ռեժիմ եւ կա նաեւ ավտորիտար ռեժիմներ։ Ուրեմն Հայաստանը անգել է հիբրիդային ռեժիմներով, նույնիսկ ժողովրդավարություն չի թերություններով, այս պայդերությամբ։ Երբ որ նայում ենք համաթիվի բաղկացուցիչները, տարբեր բաղկացուցիչները, որոշ բաղկացուցիչներով մենք կլինեինք այսպես ասած ժողովրդավարություն թերությունները, որոնք օրինակ ընտրական գործընթացը ստացել է 7.5 միավոր։ Դա համապատասխանում է ժողովրդավարություն թերությունները, օրինակ Ֆրանսիան էր գտնվում այդ բանի մեջ, հա, խմբի մեջ։ Բայց մենք համաթվում մի հատ կետ ունենք, որը կոչվում է քաղաքական մշակույթ, որը մեր մոտ ընդամենը 3.2 է։ Համացան համար ասենք, ձեզ Ադրբեջանը 3.8 կամ 70։ Դուք Ադրբեջանի ընդհանուր համաթիվը ընդամենը 2.75 է։ Այսինքն Ադրբեջանը գտնվում է ավտորիտար ռեժիմներում, բայց քաղաքական մշակույթով մեր քաղաքական մշակույթը ավելի ցածր գնահատական է ստացել, քան թե Ադրբեջանի դեպքում։ Հիմա եկեք մի հատ հասկանանք դա ինչ է նշանակում։ Մեր երկրում տեղի ունեցել իշխանափոխություն։ Այդ իշխանափոխությունը տեղի ունեցել այն ակնկալիքներով, որ նոր իշխանությունը, որը գալիս է, իր հետ բերում է նոր քաղաքական մշակույթ, որը ավելի ժողովրդավարական է, ավելի հանդուրժողական է, ավելի ցիվիլ է, ավելի, այսպես ասած, եվրոպական արժեքներին է համապատասխանում։ Եվ հիմա կա օբյեկտիվ գնահատական, հա, համաշխարհային հեղինակավոր կառույցի, որը ասում է, որ կներեք, ձեր քաղաքական մշակույթը չի փոխվել, նույնիսկ վատացել է ինչ-որ իմաստով։ Որտեղ իսկապես եթե մենք նայում ենք մեր մոտ ինչա տեղի ունենում քաղաքական մշակույթի մակարդակով, այս ընդհանուր այս ատելության, այսպես ասած, քարոզը տարբեր կողմերից իրար նկատմամբ։ Ֆեյքերի պատերազմը Facebook-ում, որը ինչա ձեզ ասեմ, ես եմ անմիջապես ին վրա անընդհատ զգում, որ դեպքում մեր քաղաքական մշակույթը կարող է բարելավել, լավանալ։ Այն դեպքում, երբ որ հիմնական քաղաքական գործող անձիկ կլինեն դա իշխանության ներսում, թե ընդդիմության ներսում, որոշակի դրական դերակատարում են անում։ Վեհանձնություն են դրսևորում։ Լավ օրինակ են ծառայում, հասկանում եք։ Իսկ ի՞նչ է տեղի ունենում։ Տեղի ունենում ուղիղ հակառակը։ Ես ընդհանրապես ասած անկեղծորեն եմ ձեզ ասում, այս վերջին մեկ շաբաթվա իրադարձությունները սահմանադրական դատարանի եւ նրա նախագահի շուրջը, այս ամբողջ հանրային դիսկուրսը, որը ծավալել է երկրի վարչապետը, իմ համար շոկ է անկեղծ ասած։ Ես կարծում եմ, որ երկրի վարչապետը չպետք է իջնի այդ մակարդակին։ Գրիչ, շուտ գնահատականներ, մեկ էլ հանկարծ ավակոնա անդամներից մեկը իր Facebook էջին դնում է սահմանադրական դատարանի նախագահի աղջկա Facebook էջը ըստ էության փորձում է ատելության քարոզը ուղղորդի իր վրա։ Սա լուրջ եմ ասում, իսկապես քաղաքական մշակույթի տեսանկյունից կատաստրոֆա է հիմար։ Շատ հաճախ իսկապես հեղափոխությունը, երբ որ տեղի ունենում, նա կարող է գնալ դրական ուղղությամբ, բայց կարող է գնալ բացասական ուղղությամբ, ստեղծի շատ ավելի վատ իրավիճակ, քան ստեղել է մինչև հեղափոխություն։ Դա ոչ թե միանգամից է տեղի ունենում։ Դա տեղի ունենում աստիճանաբար։ Ամեն պահին նոր իշխանությունը իդեմս նախորդների ստեղծում է քաղաքական նոխազներ, ատելություն է կենտրոնացնում եւ այլն, չմտածելով նրա մասին, որ այդ ամեն ինչը ի վերջո բերում է հասարակության ներսում ատելության մակարդակի անթույլատրելի բարձրացման։ Եվ կան ընդհակառակը դրական օրինակներ, հա, ենթադրենք հարավային Աֆրիկան։ Երկար տարիներ ապրել է ապարտեիդի պայմաններում, որը ես ձեզ վստահեցնում եմ շատ ավելի վատ է եղել, քան թե ինչ ունեցնենք մեր մոտ, շատ ավելի վատ։ Մարդիկ սեգրեգացված ապրել են իրանց թաղամասերում սև բնակչությունը, իրանց թույլ չի տրվել
ենթադրենք օգտվել սպիտակների տրանսպորտից, ճաշել սպիտակների ռեստորաններում, մտնել սպիտակների բանկերը, դա սարսափելի բան է։ Մեր երկրում նույնիսկ մոտ տենց բան չի եղել, ինչքան էլ որ անարդարություն է տեղի ունեցել, նույնիսկ մոտ տենց բան չի եղել, բայց երբ որ սև բնակչությունը ի վերջո կարողացավ իր քաղաքական իրավունքները վերանվաճել եւ Նելսոն Մանդելան եկավ իշխանության, նա եկավ առաջին հերթին ներման եւ հասարակական հաշտության կոչով եւ այդ ուղերձով։ Եվ եկեք համեմատենք իսկապես էլի ինչ տեղ ունեցավ այնտեղ, համեմատենք նրանց ու տեսնենք ինչա տեղ ունենում։ Տեսեք, MC տպավորությունն է, որ երբեմն մտասևեռում կա, մտասևեռում մարտի 1-ի թեմայի շուրջ, մտասևեռում մարտի 1-ի թեմայի հետ կապված այս կամ այն անձի շուրջ, հա, մտասևեռում նախագահի շուրջ, հետո այդ մտասևեռումը գալիս տարածում է Սահմանադրական դատարանի շուրջ, չգիտեմ, այսպես, բայց կողքից էլ նաև կա այսպես արհեստական ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, սատանաների որոնում կա, հիբրիդային հեղափոխության որոնում կա, այսպիսի բաներ հակահեղափոխության որոնում կա, այսպիսի ինչ-որ բաներ, երբեմն թվում է թե իրական, երբեմն այսպես մտածածին, այսպիսի ինչ-որ բաների մեջ է անվերջ իշխանությունը։ Մեղմ ասած երջանիկ են այն երկրները, որտեղ իշխանապողությունից հետո իշխանության են գալիս այնպիսի ուժեր, որոնք ունեն հստակ ձևակերպված հումանիստական օրակարգ։ Դրա լավ օրինակ Թավշի հեղափոխությունն է Չեխիայում, որը տեղի ունեցել 30 տարի առաջ։ Երբ որ իշխանության եկավ Վացլավ Հավելը, որը ինքը այլախոհ էր, որը նախորդ կոմունիստական իշխանությունից տուժած էր, բայց նա չեկավ ատելության քարոզով։ Նա ընդհակառակը եկավ հանրային համերաշխության քարոզով, ինչ որ իմաստով կարողացավ իր նախագահության օրոք, ինքը լինելով ինչ որ իմաստով մշակույթի մարտիվալն, իր գործունեությամբ նա կարողացավ այդ սուր եզրերը, սուր անկյունները հարթել։ Եվ ես հավատացնում եմ ձեզ, այն խնդիրները, որ ունեցել է Չեխիայի հասարակությունը այն ժամանակ, հաստատ պակաս չեն այն խնդիրներից, որ ունենք մենք հիմա։ Բայց հիշեք ինչ տեղ ունեցավ, օրինակ Չեխոսլովակիա երկիրը խաղաղ ապահարզանի միջոցով դարձավ երկու պետություն, Չեխիա եւ Սլովակիա։ Պարոն Չալաբյան, եթե հիմա այս ինչի մասին որ դուք խոսում եք, եթե ես լսեի տարի ու կես առաջ, կասեի, այ ինչ ճիշտ դիտարկումներ, ինչ ճիշտ հուշումներ, այ մեր իշխանությունը այսօրվա կգնա այս ճանապարհով։ 2 տարին արդեն մոտենում է, դուք տեսնում եք, որ դա ձեր ասածը այլևս չի աշխատում եւ կենսունակ չի։ Հիմա դուք դա ում համար եք ասում։ Բացատրում եմ ձեզ։ Ես դա ասում եմ հասարակության համար, որովհետեւ տեսեք, մենք ունենք այդ այլընտրանքը, այդ ճանապարհով գնալու ընդունելու այն խնդիրները, որ մենք ունենք, որոնք օբյեկտիվորեն հսկայական քանակությամբ խնդիրներ ունենք այս փոքր երկրի մեջ։ Միասին փորձելու գտնելու այն ճանապարհները, որոնք այդ խնդիրներից լուծումներ են տանում։ Միասին ձեռքի տալով, ընդհանրենք ձեռներս քշտելով իրար հետ աշխատելով։ Իրականում ի՞նչ է տեղ ունեցել։ Իշխանությանը եկել ուժ, որը առաջին հերթին իր հիմնական օրակարգը, իր հիմնական հռետորաբանությունը կենտրոնացնում է նախորդ իշխանության քննադատության եւ ատելության հասնող քննադատության վրա։ Բացարձակ չասելով, իսկ ինքը ինչ դրական բան է ուզում անի։ Իր սեփական դրական օրակարգը ո՞րն է։ Ես ընդհանրապես ինքս քաղաքականության մեջ եմ մտել այն պայից սկսած, երբ որ ես հասկացա, որ այս իշխանությունը ոչ մի դրական հերանեկար մեզ չի առաջարկում։ Չի առաջարկում, եթե առաջարկել իրենց տնտեսական թեմաներին, հա, անդրադառնանք, աճի մասին է խոսում։ Տեսեք, անցյալ տարի մեր տնտեսական ակտիվությունը ներդրում տնտեսության ակտիվությունը մոտավորապես 7% է կազմել, որը ինքիրանով եթե բացարձակ վերացարկվենք ամեն ինչից, նորմալ թիվ է։ Դա սահմանային նորմալ թիվ է Հայաստանի համար։ Խնդիրն է, որ դա իրական աճ չի մինչև վերջ, որովհետև դրա զգալի մասը, երբ որ դուք անում եք վերլուծություն եւ փորձում եք հասկանալ աճը որտեղից է եկել, դրա զգալի մասը աճի իրականում սպիտակեցման արդյունք է։ Այսինքն, երբ որ ինչ-որ քանակության բիզնես ստվերից դուրս է բերվել դեպի սպիտակ տիրույթ։ Եվ դա ֆորմալ աճ է։ Այսինքն այդ բիզնեսը մինչև էտել է եղել, ուղղակի մենք հիմա ֆորմալ այդ բիզնեսի արդյունքը, որ մինչև այդ ցույց չենք տալի, մենք սկսում ենք գումարել։ Դրա արդյունքում շահում է պետական բյուջեն, որովհետև բյուջետային եկամուտները աճում են։ Հա, երբ որ բիզնեսը մենք գորշ դաշտից բերում ենք սպիտակ դաշտ։ Բայց դրա հաշվին տեղ ունենում ուրիշ պրոբլեմատիկ խնդիր իրականում։ Մենք իրական աճը փոխարինում ենք թղթային նոմինալ աճով, հա։ Հիմա կշարունակվի այդ կարգի աճ այս տարի, որpիսի այս տարի այդպիսի աճ շարունակվի, այդ կարգի աճ 7% եւ ավել, իսկ դա նվազագույն անհրաժեշտությունն է Հայաստանի համար։ Անցյալ տարի պետք է Հայաստանում ներդրումներ տեղի ունեցած լինեին։ Հիմա ես դες օֆիցիալ թիվ եմ ասում, դա առաջի 3 քառորդների տվյալներով, որովհետև ամբողջ տարվա տվյալները դեռևս մեզ ամենայն դեպս հայտնի չեն, գուցե իշխանությունները դրան գիտեն։ Մենք ունեցել ենք աննախադեպ ցածր ներդրումային ակտիվություն։ Մեր վարչապետը սիրում է աննախադեպ բառը։ Ես հիմա ուզում եմ կրկնեմ, աննախադեպ ցածր ներդրումային ակտիվություն ենք ունեցել երկրում։ Թե ինչ պատճառով, ինչու եւ այլն, դրա մասին կարելի է երկար խոսել, բայց եթե ձեր ներդրումային ակտիվությունը ցածր է շատ, դուք չեք կարող ակնկալել, որ ձեր տնտեսական աճը անընդհատ երկար կշարունակվի, որովհետեւ որպեսզի աճ լինի, պետք է ներդրում լինի։
Ուստի օրինակ դա խնդիրներից մեկն է, որ հիմա որ մեծ մտահոգություն է, որովհետև մենք հիմա ունենք բացված շատ հաջող պատուհան լավ տնտեսական զարգացման համար, Ռուսաստանում հիմա տնտեսական որոշակի աշխուժություն է նկատվում։ Նավթային եւ այլն շուկաները կայունացել են, ենթադրենք արժույթային շուկաները կայունացել են, Հայաստան գիտենք բոլորս կա բավական մեծ քանակությամբ ֆինանսական ներհոսք, բայց այդ ֆինանսական ներհոսքը չի դառնում ներդրում, դա խնդիրը։ Ֆինանսական ներհոսքը չի դառնում ներդրում։ Բանկերը փող են վերցնում, ենթադրենք տալիս են սպառողական վարկեր։ Եվ այդ մարտիկ այսօր երբ որ սպառողական վարկ ես վերցնում, գնում ես ենթադրենք ես սառնարան ես առնում կամ հերոստացույց ես առնում կամ հետո ինչպես ես փակելու, եթե նոր աշխատատեղ չի առաջանում, եթե մարդկանց վարձատրությունը չի բարձրանում։ Մենք ասում ենք 7% տնտեսական աճ եղել, բայց մարդկանց վարձատրությունը բարձրացել է ընդամենը 5%-ով, միջին հաշվով։ Դրանից 2.5%-ն էլ գնաճն է։ Այսինքն իրական վարձատրությունը ընդամենը 2.5%-ով, որտեղ են այդ բանը տնտեսական աճը, ուր է գնացել։ Հասկանում եք, այսինքն մենք իրականում անցյալ տարվա տեսանկյունից չենք ստեղծել այն նախադրյալները, որ այդ ներդրումները կայուն լինեն։ Կայուն, երկարաժամկետ եւ համապատասխանաբար բերեն տնտեսական աճի եւ բարեկեցության աճի։ Նկարագրեցին որտեղից է ավտոներկրումներ, այդ հարցում են մենք կանգնեցին կարծես թե փաստի արժև։ Կանգնելու ենք փաստի արժև, թե ոչ, խոսքը Ղազախստան ներմուծված մեքենաների մասին է։ Տեսեք, ես շատ կուզենայի, որ մենք ոչինչ փաստի արժև չկանգնեինք, շատ կուզենայի, որովհետեւ մեր մարդիկ են բոլոր դեպքերում մեր համակարգացիներն են ձև են գտել այդ միջոցները աշխատելու, իրականում դա մեջ բավական մեծ միջոցներ է գնացել եւ ես բոլորովին չի ուզենա, որ դա բերի հետադարձ խնդիրներ, ընդհակառակը լավ կլինի, որ մեր կառավարությունը հիմա մտածի Ղազախստանի հետ ինչպես է այդ խնդիրները լուծում, որովհետեւ մենք իսկապես կարողանանք այդ ոնց որ առաջացած կնճիռը հաղթահարենք, հա, բայց կարևոր խնդիրը հետեւյալն է։ Եթե մենք ունեցել ենք մի տարվա ընթացքում պատուհան մաքսային օրենսդրության, այսպես ասած, հնարավորություններից օգտվելով մի հատ բիզնես անել միաժամանակ է, դա չի նշանակում, որ դա տնտեսական աճ է։ Որտեվ հասկանալ է, որ այս տարի արդեն այդ բիզնեսը չի լինելու, գիտենք, փակվել է, պատուհանը փակվել է։ Այ ինչի հաշվին է երկիրը շարունակելու աճել եւ զարգանալ, այ այսօր պետք է հանրության ներսում դիսկուրսը դրա մասին լիներ։ Իշխանությունը դրա մասին պետք է խոսեր, ոչ թե պետք է խոսեր վերամբարձ տնտեսական հեղափոխության մասին, որ ակնհայտորեն տեղի չի ունեցել, այլ պետք է ասել տնտեսության ողջ ուղերում ինչ ներդրումներ, ինչ երկրների հետ, ինչ է ինքը անում որպես մասին կարելի է խոսել, եթե դատա իրավական համակարգի հետ կապված, մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում։ Շատ լավ հարց եք բարձրացնում, տեսեք։ Եթե ես ներդրող եմ, հա, եւ ես ներդրողը չեմ, որ գալիս եմ իշխանության ջեբը փող եմ դնում, իր հետ անձնապես պայմանավորվում եմ ու գնում եմ, ասենք թե ինչ որ մի հատ գործունեությամբ եմ դնում։ Ես նորմալ ցիվիլ ներդրող եմ քաղաքակիրթ։ Ես նայում եմ այս տարածաշրջանի քարտեզին ու ասում եմ, որ երկրում եմ ես ուզում աշխատեմ, որ երկրին ես պատրաստ եմ վստահեմ իմ միջոցները։ Ես կվստահեմ իմ միջոցները այն երկրին, որը մի կողմից ունի շատ թե քիչ կայուն ինստիտուտներ, որոշակի ժողովրդավարության մակարդակ, որոշակի ներքին կայունություն, ներքին վստահություն եւ այլն։ Հիմա եթե ես այդ տեսանկյունից նայում եմ Հայաստանին, նույնիսկ ասում 1 տարի առաջ մենք ունեինք լավ նախադրյալներ դրա համար, հա, որովհետեւ կար դրական անկալում, հիշեք, որ էկոնոմիստը Հայաստանը հռչակել էր տարվա երկիրը, հիմա 1 տարի անցել ու այդ 1 տարին կարծիքով վատնված է։ Մասնարարպես հենց այդ պատճառով, որ էդ էլ եմ ուզում ձեզ հիշեցնել, վարչապետը 1.5 տարի առաջ հայտարարեց բոլորին, որ ես երբեք ոչ մի դատավորի չեմ զանգելու, որ ես նախորդ իշխանության պրակտիկան դատական իշխանությունների վրա ճնշման դադարեցնելու եմ։ Հիմա այս գրառումը, այսպեսի գրառումը ինչ է նշանակում, որ դուք իրավունք չունեք, հա, լինելու։ Այո, դա նշանակում է ճնշում։ Եվ ես պարոն Փաշինյանին ուզում եմ հիշեցնեմ հենց դրա մասին։ Պարոն Փաշինյան, 1.5 տարի առաջ դուք խոսք եք տվել դատական իշխանության վրա ճնշում չգործադրեք։ Բարի եղեք ձեր խոսքը պահեք։ Մենք ձեր խոստումները հիշում ենք, եւ ոչ թե մենք, շատերն են հիշում։ Եվ եթե ես ներդրող եմ, նորից եմ ասում, ես ուզում եմ տեսնել այդ երկրում նորմալ գործում է դատական համակարգը, թե չէ, թե կարող է փլվի, իսկապես։ Բա որ դատական համակարգը փլվի, իմ ներդրումները ով է պաշտպանելու։ Ինչ է կարծում, այս հարձակումը Սահմանադրական դատարանի վրա ինչով է պայմանավորված, իսկապես այդ սեփականաշնորհման վերաբաշխում է լինելու, հա, երկրում գումար չկա, ներդրումներ չեն լինում, իսկ ինքը դեռ տարի ու կես առաջ Եվրոպայում հայտարարեց, ասես կգնամ գրպաններից, նկուղներից, չգիտեմ ինչերից կանեմ։ Գուցե այս ճանապարհով պիտի գնա Սահմանադրական դատարանը վաղը խանգարելու է Արցախի հիմնախնդիրն է, Ստամբուլյան կոնվենցիան է, ինչն է, թե ուղղակի այսպես մտածելվեռում է բոլորի ամեն ինչ պիտի այս երկրում իմ ասածով լինի, եւ ես որոշել եմ, որ այս իշխանմարդիկ չպիտի այնտեղ լինեն, ասենք Վահե Գրիգորյանը լինի կամ չլինի։ Ինչով է պայմանավորված։ Իրական խնդիրը մի քանի մասից է բաղկացած։ Նախ ժողովրդավարական երկրում իշխանության տարբեր մարմինները փոխադարձ զսպումների եւ հակակշիռների ֆունկցիա ունեն։
Արդեն Հայաստանում լուրջ չի դրա մասի խոսերը։ Ներողություն, թույլ տվեք ավարտեմ։ Սահմանադրական դատարանը մեր սահմանադրությամբ ունի շատ հետաքրքիր ֆունկցիա։ Նա ոչ գործադիր, ոչ օրենսդիր, ոչ էլ դատական իշխանության մարմին է։ Նա մարմին է, որ ունի բացառիկ իրավասություն ապահովելու սահմանադրության պահպանումը եւ սահմանադրության գործողությունը երկրում։ Դա ունիկալ ֆունկցիա, այսինքն սահմանադրական դատարանի դատարանները չեն մասնակցում, ենթադրենք անմիջական դատական process-ներին։ Նրանց խնդիրը սահմանադրության գործողությունը ապահովելն է, հա, եւ դա ունիկալ բան է, որովհետեւ օրինակ, եթե դուք միջազգային պայմանագիր եք կնքում կամ միջազգային կոնվենցիա, եւ այդ միջազգային կոնվենցիան հակասում է մեր սահմանադրությանը, դա սահմանադրական դատարանի խնդիրն է ֆիքսել դա եւ արգելափակել օրինակ այդ կոնվենցիայի կիրառումը։ Ես հիմա ուզում եմ ձեզ հիշեցնեմ հետեւելը, եւ եթե դուք հետեւել եք մեր կուսակցության գործունեությանը, մենք դրա մասին անցյալ տարի արեցինք կլոր սեղան եւ մենք ունենք Բուլղարիայից պատգամավորներ, որոնք եկան եւ պատմեցին, թե ինչպես իրենց երկրի տարածքում սահմանադրական դատարանը, որը կոչվում է իրենց մոտ գերագույն դատարան, արգելափակել է Ստամբուլյան կոնվենցիայի գործողությունը, որովհետեւ նա հայտնաբերել է, որ Ստամբուլյան կոնվենցիայի որոշ դրույթներ, ոչ ամբողջ կոնվենցիան, բայց որոշ պատասխաններից մեկը որոշ դրույթներ հակասում են Բուլղարիայի սահմանադրությանը, որով ֆիքսված է, որ ընտանիքը դա կնոջ եւ տղամարդու միջև կամավոր միություն է։ Առնվազն այս հարցում պատասխանը ունենք, որ մենք ունենք Եվրոպայի մի երկիր, որտեղ սահմանադրական դատարանը կարողացել է Ստամբուլյան կոնվենցիային ասել ոչ։ Ես ձեզ այո, իհարկե։ Ես ձեզ ավելին ասեմ։ Սահմանադրական դատարանը ունի բազմաթիվ կարևոր ֆունկցիաներ։ Հիշեք, որ ենթադրենք ընտրությունները համապետականի վերջով վիճարկվում են սահմանադրական դատարանում։ Միջազգային կոնվենցիաները վիճարկվում են, ոչ թե վիճարկվում, դիտարկվում են, հա, որովհետև դա ստանդարտ process-ի մաս է։ Այստեղ միջազգային կառավարությունը, եթե օրենքները կառավարությունը կարող է ընդունել, ապա միջազգային պայմանագրերի դեպքում նա պարտավոր է ներկայացնել, պարտավոր է։ Այսինքն սահմանադրական դատարանը ունի կարևորագույն ֆունկցիաներ, կարևորագույն ռազմավարական ֆունկցիաներ։ Եվ ես չեմ զարմանում, որ այս մարդիկ, որոնք այս ցածր քաղաքական մշակույթի տեր են, փորձում են իրենց վերահսկողությունը հաստատել սահմանադրական դատարանի նկատմամբ։ Ընդ որում օգտագործում են իմ կարծիքով շատ էժանագին հիմնավորում, շատ էժանագին։ Ես տեսնում եմ, այդ անդադ ես կարդում եմ ստատուսների մեջ, որ այս սահմանադրական դատարանի դատավորները նախկինում բազմաթիվ անգամ կեղծված ընտրություններ են քողարկել, կեղծված ընտրությունները չեն վիճարկել եւ այլն։ Իդեպ 96 թվի մասին խոսեց, հետո շատ ճիշտ նկատել են, դե դեպքում ինչու չեք անդրադառնում ընդհանրապես 96 թվին։ Տեսեք, հիմնական փաստարկը, որ բերում են, դա նա է, որ սահմանադրական դատարանը նախորդ իշխանության օրոք իրեն վարկաբեկել է։ Մասնապես, որտեղ ինչ որ քանակությամբ կեղծված ընտրություններ, սահմանադրական դատարանը արդյունքները չերալ չի ճանաչել։ Հիմա ես ուզում եմ ասեմ հետևել, եկեք հասկանանք, մենք ճիշտ հասցեատեր ենք վերցրել այս խնդրի համար, թե չէ։ Վերջի անգամ, երբ որ ընտրություններ են վիճարկվել սահմանադրական դատարանում, եղել է 2013 թվականի նախագահական ընտրությունները, որտեղ 17 թվականի խորհրդանական ընտրությունները ընդունվել են ընդդիմության կողմից։ Այն ընդդիմության, որ այսօր եկել է իշխանության։ Նիկոլ Փաշինյանը, ասեք այդպես։ Իրենց կողմից, այո, ընդունվել են։ Այսինքն չեն վիճարկվել։ Հիմա եկեք մի հատ հասկանանք սահմանադրական դատարանի որ անդամներն են, որոնք 13 թվականին պաշտոնավարել են։ Իսկ որ անդամներն են, որ դրանից հետո են արդեն սկսել պաշտոնավորել, եւ որ ըստ էության արդարացված չի ընդհանրապես այդ մեղադրանքը իրենց հասցեագրել։ Եվ եթե նույնիսկ 13 թվականն ենք վերցնում, 13 թվականում անդիմությունը իդեմս ժառանգություն կուսակցության դիմել է սահմանադրական դատարան, բայց հայտնի են փաստը, որ ժառանգությունը բավարար քանակությամբ այն ժամանակ փաստագրական ապացույցներ չի ներկայացրել։ Նույնիսկ ժառանգությունն է դա ընդունում։ Որ ինքը չի հավաքել այդ ապացույցները, որտեղ համարել է, որ նրանք միայնորեն բավարար հիմք չեն կարող հանդիսանալ, բայց դա դառնում է հավի ու ձևի պատմություն։ Հավի, ես ձեզ ուզում եմ հիշեցնեմ նաև իմիջած ոչ թե պաշտպանություն սահմանադրական դատարանի, բայց որովհետեւ մինչև վերջ արդարացի լինենք։ 2003 թվականի նախագահական ընտրությունից հետո սահմանադրական դատարանը ընդունել է որոշում, որով փաստել է, որ ընտրությունների արդյունքները հավաստի չեն եւ ճիշտ կլինի անցկացնել վստահության հանրակրվե։ Հիշում եք դրա մասին։ Այդ ժամանակ սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը։ Դա ունիկալ բան է, որ մտածենք։ Սահմանադրական դատարանը փաստորեն ասել նորից է պետք ընտրություն անցկացնել, որտեղ ընտրությունների արդյունքները արժանավատ չեն։ Բայց դա էլ մերժեց, ասեց 96 թվականին այսպիսի ընտրություններ է եղել, դա հաստատել է սահմանադրական դատարանը եւ իրեն էլ ասեցին, դե եթե այդպես է եղել, ապա դուք ինչպես եք հետո, հա, այդպես կեղծած եւ այդ իշխանությունների սահմանադրական դատարանի կողմից հաստատված այդ իշխանություններին 2008 թվականին իդեմս Լևոն Տեր-Պետրոսյանը ինչպես է պաշտպանել Նիկոլ Փաշինյանը։ Մենք ընդհանրապես գալիս ենք ֆունդամենտալ խնդրի եւ ես փորձում եմ այդ խնդիրը ձևակերպել։ Կամ մենք ասում ենք, որ մենք ապրում ենք եղած համանadrության տրամաբանությամբ
բայց հնդածս այդ համանդրությունը փոփոխությունների են ենթարկում։ Օրինակ, համանդրական փոփոխությունների նոր նախագիծ ենք հիմա մշակում, անցկացնում ենք հանրակրվե, ստանում ենք ժողովրդի քվեն, փոփոխում ենք համանդրությունը դրա համար, որպեսզի եղած համանդրության այն ձևախեղումները, որոնք առաջացել են, դրանով շտկենք, բայց մնանք համանդրական տրամաբանության մեջ։ Եվ դա շատ կարևոր է, եւ ես դրա ջատագովն եմ։ Որովհետեւ մենք խնդիրներ ունենք համանդրական դատարանի հետ, եկեք համանդրական փոփոխություններով այդ խնդիրները լուծենք, ոչ թե սա վերածենք, այսպես կոչված ճակերտներով քուչի կռվի։ Եվ կա երկրորդ տրամաբանությունը, որ մենք փորձում ենք գնալ ավտորիտար իշխանության վատթարագույն ավանդույթներով, վատթարագույն ու օգտագործենք պետության ուժային մեքենան, կլինի դա ՀՔՑ-ն, ԱԱՑ-ն, ոստիկանությունը եւ այլն, անհատ վերցված մարդկանց վրա, համանդրական դատարանի նախագահի կամ դատավորների վրա անհատականացված ճնշում գործադրելու համար։ Դատելով նրանից, որ Ռոբերտ Քոչարյանի գործով երկու դատավորներ ինչ որոշում կայացրեցին եւ այդ դատավորների նկատմամբ ինչպիսի ոտնձգություններ են տեղի ունենում իշխանության կողմից, ինչ գործ է, չգիտեմ ինչ ստուգումներ եւ այլն, կարող ենք ասել, որ այդ տրամաբանությունն է, բոլորը պիտի լինեն մեր գրպանում։ Դա կլինի սահմանադրական դատարան, կլինի դա սովորական դատավոր, դա կլինի վճռաբեկի դատավոր, բոլորը պիտի լինեն մեր գրպանում։ Այսպես է թե այդպես է թե այդպես չի։ Այս օրինակները ինչ են հուշում։ Այս օրինակները հուշում են այն, որ գործող իշխանությունը շարունակում է նախորդի պրակտիկան։ Փոխանակ այդ պրակտիկայից վճռականորեն հրաժարվի։ Եվ ես հասկանում եմ, որ վճռականորեն հրաժարվելով նախորդ իշխանությունների պրակտիկայից նա կարող է ընթացիկ որոշակի կորուստներ կրի, բայց փոխարենը նա մեր բոլորի համար ճանապարհ կբացի, որպեսզի երկիրը զարգանա ժողովրդավարական ճանապարհով, որովհետև դրա հակառակը, եթե կարելի է միտքս հաղորդեմ, դրա հակառակը հետևյալն է, որ աստիճանաբար այս իշխանությունը կկրկնի բոլոր այն սխալները, որոնք եղել են նախկինում, եւ կստանա բոլոր այն արդյունքները, որոնք եղել են նախկինում։ Եվ ի վերջո կհեռանա նենց, ոնց որ միջև իրան հեռացել է նախորդ իշխանությունը։ Եվ այս իշխանությունը դա պետք է հասկանա։ Նա պետք է հասկանա, որ այն վստահության քվեն, որ ինքը ստացել է, ոչ անսպառ է, ոչ էլ հավերժ է, նա այդ վստահության քվեն պետք է արդարացնի։ Մենք սոցիոլոգիական հարցումներ ենք անցկացնում եւ մենք տեսնում ենք, թե իշխանության վարկանիշը ինչպես է ամեն հարցման հետ զուգահեռ ընկնում։ Օբյեկտիվ, մեզ պետք չի որ կողքից մեկը ասի, որ մենք դրան հավատենք։ Պարոն Չալաբյան, բայց եթե հիշում եք այս խտացված ագրեսիան համանդրական դատարանի դեմ, իշխանության մոտ հատկապես սրվեց աշնանը, երբ որ համանդրական դատարանը երկրորդ նախագահի հետ կապված որոշակի որոշում կայացրեց եւ դիմեց նաեւ Վենետիկի հանձնաժողով։ Գուցե դա այդպես է եւ գուցե նաեւ մի քիչ զուգադիպում է, որովհետեւ իրականում խնդիրը ինձ թվում է ավելի մեծ է։ Նախ երկրորդ նախագահի հետ կապված ես դες ասեմ, իսկապես կա իրավական գոյություն ունի իրավական կազուս։ Եվ պատահական չի, որ Վենետիկի հանձնաժողովը նույնիսկ չկարողացավ միանգամից այդ հարցին պատասխանել, այլ ստեղծում է առավել հեղինակավոր իրավաբաններից բաղկացած մարմին, որպեսզի այդ հարցը քննվի։ Որտեղ այդ հարցը պարզ հարց չի։ Դա միայն երկրորդ նախագահի հարց չի։ Դա ընդհանրապես ասած խնդիրը հետեւյալ կերպ է ձևակերպված, որքանով է բարձրագույն պաշտոնատար անձը պատասխանատվություն կրում իր լիազորություններից հետևող գործողությունների համար, որտեղ է անցնում սահմանը։ Հարավային Կորեայում երկու նախագահներ իրենց պաշտոնավարության ավարտից հետո դատապարտվել են եւ ստացել են ցմահ դատավճիռներ, պատժամիջոցներ։ Հետո նրանց ներում է շնորհվել։ Բայց ինքը դատարանը նրանց նկատմամբ ցմահ ազատազրկման որոշում է իրականացրել այն գործողությունների հետ կապված, որոնք իրանք իրականացրել են իրանց պաշտոնավարման ընթացքում, որովհետև այդ դատարանները որոշել են, որ այդ գործողությունները չէին բխում իրանց պաշտոնական լիազորություններից եւ գերազանցել են իրանց պաշտոնական լիազորությունները։ Հետո իրանք ներում են ստացել եւ հիմա ազատության մեջ են։ Մի երկու օր առաջ տեսանք ոստիկանությունը բերման ենթարկեց, խնդրեմ ձեր գնահատականը, նաեւ տեսակետ կա, որ այս ամեն ինչը արվեց, որպեսզի բուն թեմաներից շեղեն այնտեղ հանդիպումը պիտի կայանար, արտգործնախարարների հանդիպումներ, ասինքն մենք կոչում էին դա հանդիպում, բայց իրականում 6-7 ժամ դժվար թե դա հանդիպումներ այդտեղ բանակցություններ էին, համանդրական դատարանի շուրջ այս զրույցներն էին գնում, երբեմն աբսուրդի հասնող, հայտարարություններ։ Դուք էլ եք այդ կարծիքին, թե սա վախի մթնոլորտ կամ ինչ-որ բան ցույց տալու քայլ է իշխանության կողմից։ Ճիշտն ասած, այդ մի քանի բերման ենթարկումը, որը եղել է հունվարի 28-ին, իմ գլխում ընդհանրապես ոչ մի տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Ընդհանրապես ոչ մի տրամաբանության մեջ չեն։ Ասֆալտ փռեցին, հետո էլ ասֆալտին փռեցին։ Որովհետև, չէ, տեսեք, բացատրեմ։
Նախ սկսենք նայած, որ դա մեր բանակի օրն է։ Մեր բանակի օրն է։ Դա մեր համար տարվա լավագույն, կարևորագույն, ամենասիրելի, ամենահարազատ տոներից մեկն է։ Դա համաժողովրդական տոն է։ Եվ հենց օրվա ընտրությունը իմ համար ընդհանրապես ոչ մի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Իմ մոտ նես տպավորություն կա, որ խնդիր ա դրել ինչ-որ մեկը, հենց բանակի օրը արժեզրկի։ Հենց բանակի օրը արժեզրկի։ Այդ մեկ, երկրորդը։ Ես կարող եմ պատկերացնել, երբ որ ինչ-որ մի մարդու բերման են, մի կոնկրետ մարդու բերման են ենթարկում, հետո բաց են թողում։ Բայց երբ որ օրվա ընթացքում 6 տարբեր մարդու են բերման ենթարկում, ընդ որում դա անում են ինչ-որ մի հատ շոուի միջոցով, շոուի, ասֆալտ փռել, ծերներ ոլորել եւ այլ, հետո բաց են թողում բոլորին։ Դա կարող է օրինակ պատահել ձեր հետ, դա կարող է հիմա այստեղից դուք դուրս գաք, ինչ-որ սխալ բան ասեք, ձեզ էլ կարող են ասֆալտին փռել, չի, կարող եք, չէ, ձեր մտքով կարող է ասել, չէ, որ դա ձեր վրա կարող է ազդել։ Ես այդ օրը ժամանում եմ Երևան, ենթադրենք կինը զանգեց, ինձ հարցրեց դրա մասին, ասաց դու նորմալ է քո մոտ ամեն ինչ։ Տեսնում եք։ Որովհետեւ բնական է ինքն էլ անհանգստություն։ Դե դուք ասում եք ում վրա ազդեց, հիմա այդպես ազդում է։ Բայց եկեք հասկանանք հետեւյալը։ Ում վրա դա կարա դրական ազդի ընդհանրապես։ Իմ կարծիքով ոչ մեկի վրա, որովհետեւ դա ստեղծում է այն մարդկանց համար, որոնք ենթադրենք իշխանության ընդդիմադիր կողմն են, նրանց մոտ դա ստեղծում է ավելի շատ տենց սրում է իրանց, ես այսպես ասած, զգացումները ավելի վճռական եւ ավելի կոշտ է դարձնում, որովհետեւ հաստատ նրանք դրանից չեն նեղվել այդ ասֆալտի վրա մի անգամ պարկելուց եւ այլն, ընդհակառակը նրանց դիրքորոշումը դրանով ավելի է կարծրացել եւ իրանք լրացուցիչ լեգիտիմ ոնց որ փաստարկներ են ստացել։ Բայց երբ որ սկսում եք 2 օր շարունակ հեգնել եւ ծաղրել վարչապետին եւ թիմակիցներին, գրչի պատմությունը, հետևից գրկելու պատմությունը եւ այլն, սա մարդ, որ հավակնում է ուժեղ տղա Երևանու, մարդ, որ հավակնում է ավտորիտար, չգիտեմ ինչ որ բաներ հաստատելու, այդ մարդը, ասենք, պարզե պիտի ցնցվի, որ ծիծաղելի իրավիճակում է հայտնվել եւ ես ուժեղ եմ, հիմա ձեզ կպարկեցնեմ ասֆալտին, ես ցույց կտամ, ես ծիծաղելի եմ, թե ասֆալտին պարկեցնող եմ։ Ուրեմն այդ ասֆալտին պարկեցնելով ոչ մեկ ուժ չի կարող ցույց տալ։ Ոչ մեկ։ Ես վստահաբար ասում եմ, որ դա եթե դա իշխանություն, որտեղ ես չգիտեմ դա իշխանության գործողություններ, բայց եթե դա իշխանություն չի։ Տեսեք, կա քաղաքական իշխանություն, կա ոստիկանություն։ Եկա միամիտ եք, թե ուզում եք ուղղակի մի քիչ օրիգինալ եղել։ Այդտեղ ոստիկանությունը կարող է եւ ինքնուրույն գործողություն արել։ Կարող է, չեմ պնդում, ես չգիտեմ։ Ես դրա հարցի պատասխանը չգիտեմ։ Դա կարող է իշխանությունից հրան գա։ Կարող է ընդհակառակը ոստիկանությունը փորձում է իշխանության առաջ ինչ-որ մի հատ բան կատարի, իր շոուն անի։ Դժվար է ասել իրականում ինչ է, բայց ես ուզում եմ ասեմ հետեւյալը։ Եթե դուք կարծում եք, որ այդ գործողության արդյունքում իշխանությունը ուժային դիվիդենդներ է ստացել կամ քաղաքական դիվիդենդ, ես վստահաբար ասում եմ, որ ուղիղ հակառակն է տեղ ունեցել։ Իշխանությունը ընդհակառակը կորցրել է միավորներ, որովհետև բոլորի աչքերում տեղի ունենում անհամաչափ, չհիմնավորված ինչ-որ իմաստով գրոտեսկային գործողություն։ Հա, բայց մյուս կողմից տեսեք, այնտեղ ինքնասպանությունն է, այդ խելագարի կանխավարկածով մեկը մտնում է, չգիտեմ, ասում է, ես եկել եմ մեստան տեսնելու, ինչ որ կրակում է, կրակահերթեր, այնտեղ ծիծաղում են բոլորը, թե ինչու ոստիկանության պաշտոնակատարը նստացնում է իր ավտոմեքենա, քիչ է մնում ասել, արի ղեկին նստի, դու մեքենան վարի գնա։ Հետո դրանից հետո ինչ որ գրիչի պատմություն է լինում, գուցե այսպիսի ասֆալտին փռելու տեսարաններ են պետք որ շեղեն։ Թոմասյան, գուցե ուզում են շեղեն, բայց հաստատ ոչ շեղում են։ Ոչ էլ դրանից կարողանում են որևէ շահեկան, նորից եմ ձեզ ասում, դիվիդենդներ ստանալ։ Շատ լավ, տեսեք, հիբրիդային հակահեղափոխություն, դուք հասկացաք ինչ նկատի ուներ, ինչ է, սա ասելով ինչ նկատի ունի իշխանությունը եւ հետո իշխանության տարբեր ներկայացուցիչներ փորձում են ասել, այո, եղել է, չի եղել, հետո մեկ էլ հրապարակ է նետվում պարոն Վանեցյանի թեման, չգիտեմ, եմսի տպավորություն է, որ իշխանությունը անընդհատ փորձում է թե իրականում կան հակառակորդներ, հեղափոխականներ գտնել, հակահեղափոխականներ գտնել։ Ես կփորձեմ իմ վարկածը ձեզ ասել, ինչքանով այդ վարկածը ճիշտ է, դա ժամանակացույց կտա, դա ընդհանրապես վարկած է։ Մենք շատ պարադոքսալ քաղաքական process-ի արդյունքում ստացել ենք ազգային ժողով, որում գործող իշխանությունը ներկայացված է ամբողջ 88 падգամավորով։ Դա հսկայական թիվ է։ Եվ ինչ է ինքը 88, դուք գիտեք, որտեղ այդ ֆորմուլան է կիրառվել, падգամավորների թիվը մեծացվել է, 101-ից դարձել է 131 եւ այլն։ Եվ ազգային ժողովում իշխանության, այսպես ասած, քաղաքական հենարանը 88 падգամավորներ են։ Հիմա որքանով է ամեն այդ падգամավոր նույն չափի լոյալ, վստահելի եւ այլն, ինձ թվում է դա շատ բարդ խնդիր է հենց նույն իշխանության համար։ Իշխանությունը համոզված չի։ Եվ իշխանությունը ինձ թվում է, այսինքն վախենում է, որ ներսից իշխանությունը փլուզվում է, կոնկրետ, հա։ Տեսեք, մենք տեսանք, թե ինչպես օրինակ падգամավոր Արման Բաբաջանյանը, որը Լուսավոր Հայաստանի ցուցակով էր ընտրված, դուրս եկավ Լուսավոր Հայաստանից։ Ոչ մեկ չի կարող բացառել, որ իմ քայլից, որը կուսակցություն ճիշտ դաշինք է եւ բաղկացած է տարբեր մասից, ինչ որ մի կետոր չի դուրս գա, չի բացառվում, չէ՞։ Եվ ինձ թվում է, երբ որ խոսում են հիբրիդային հակահեղափոխության մասին, առաջին հերթին ենթադրում են,
որ իմ քայլի խմբակցության վրա դրսից փորձվում են որոշակի ազդեցություններ այդ խմբակցությունը տրոհելու նպատակով։ Չեմ բացառում, որ հենց դա նկատի ունեն։ Կարող է ուրիշ մեխանիզմի մասն է խոսում, բայց այդ մեխանիզմը, հիշեք, ամենակարևորը ինչի է կոչվում հիբրիդ, որովհետև այդ մեխանիզմը լրիվ տեղավորվում է օրենքի շրջանակներում։ Դա օրինական մեխանիզմ է։ Եթե այսինքն վաղ իմ քայլից դուրս են գալիս եւ քվեարկում են նոր վարչապետի օգտին, օրինակ, եթե 20 падգամավոր հիմա իմ քայլից դուրս գա, հայտարարի, որ իրանք առանձին ֆրակցիա են ձևավորում, բան, մեր օրենսդրության շրջանակներում դա արգելված չի ընդհանրապես։ Լավ կլինի միջած արգելված լիներ։ Իմպերատիվ լիներ մանդատը։ Ես օրինակ դրա կողմնակից եմ, որ եթե ձեզ ընտրել են մի կուսակցության ցուցակով, դուք չեք կարող այդ կուսակցության ֆրակցիայից դուրս գաք։ Ուզում եք դուրս գաք, ձեր մանդատը վայր դրեք։ Ես դրան կողմնակից եմ։ Բայց հիմա օրենքը տենց չի։ Եվ եթե վաղը 20 հոգի դուրս գա, միավորվի ԲՀԿ-ի, ԼՀԿ-ի հետ, ենթադրենք անվստահություն հայտնեն պարոն Փաշինյանին։ Դուք կարծում եք այդ վախերն են ավելի շատ, հա, իշխանության մոտ, որ կարող է փլուզվել եւ ին վերլուծությունը Իմիջիայլոց մամուլում նաև այդպիսի հրապարակում եղավ, որ դրա հավանականություն կա։ Այո, հավանականությունը կա, որ 12 падգամավոր պատրաստվում են հայտարարել, եւս 12-ը կան, որ պատրաստ են դեմ քվեարկելու, ահա ձեր ասած 20-ական։ Նույնիսկ եմ ասում, ամենահիմնականն է, որ դա օրենքին եւ սահմանադրությանը չի հակասում։ Դուք չեք կարող այդ 20 падգամավորին դրա համար դատ եք ենթադրենք։ Չեք կարող դատել։ Իսկ ակնարկը, որ դե պարզ է այդպիսի հայտարարություններից հետո պարոն Վանոցյանն էլ հա հայտարարություն արեց, որ արդեն ժամանակն է, որ դուք մտածեք նոր վարչապետի մասին, այսինքն այս վարչապետը ի վիճակի չէ, հա, երկիրը տեսնում եք իր անհավասարակշիռ քայլերը ի վիճակի չէ ղեկավարելու, այսինքն այս ակնարկն էլ ցենց ուղղված է դրան։ Այստեղ ես կուզենայի ասել, մամուլում էլ գրվեց, որ հենց ինչու ոչ կարող է դա հենց նկատի ուներ փոխվարչապետին, օրինակ Ավինյանին։ Տեսեք, մեր ընտրողը իրականում ընտրել է Նիկոլ Փաշինյանին։ Փաստան։ 18 թվականի դեկտեմբերի 9-ին 70% ընտրողների ընտրել են հենց Նիկոլ Փաշինյանին։ Ուստի չեմ կարծում, որ քաղաքական ճգնաժամի, որը օր-օրի հասնում է մեր երկրում, լուծումը կարող լինի, որ պարոն Փաշինյանը հրաժարական տա դառնա պարոն Ավինյանը։ Այ ինչպես եք դուք պատկերացնում։ Երկրորդ նախագահն էլ հա իր հարցազրույցում ասել էր այս տարի կավարտվի նոր քաղաքական լանդշաֆտի ձևավորումը, ինչպես նաև կորոշվի օրակարգը, որն ունակ կլինի համախմբել քաղաքականապես ակտիվ քաղաքացիներին։ Բոլորն էլ հասկանում են, որ հասարակության մեջ էյֆորիան անցել է, սակայն նրա ուժեղ ճնշման տակ ձևավորված իշխանությունը մնացել խորհրդարանը ինչպես եւ սպասում էր, հանդիսանում է կառավարության թերհաս կցորդ, որը ունակ չէ կատարել գործադիր իշխանության վերահսկման սահմանադրական գործառույթը։ Համաձայն եք այս կարծիքի հետ, թե ոչ։ Ես իմ կարծիքը փորձեմ արտահայտեմ տվյալ դեպքում։ Իսկապես ճիշտ է այն մասով, որ ազգային ժողովը դա իրական հակակշիռ չի գործող կառավարությունը։ Դա ակնհայտ է, եւ եթե դուք նայեք նաեւ սոցիոլոգիական հարցումների արդյունքները, ազգային ժողովի ռեյտինգը շատ ցածր է։ Իշխանության տարբեր մարմինների մեջ դա ամենացածրերից մեկն է այսօր։ Ուրեմն դա նոր ընտրված ազգային ժողովն է։ Երկրորդը, ամենայն հավանական, բայց մենք խորհրդարանական հանրապետություն ենք այս սահմանման։ Մեր սահմանադրությունը առայժմ փոփոխության չի ենթարկվել։ Ուստի, եթե քաղաքական ճգնաժամը շարունակի, այսպես ասած, սրվել, քաղաքական ճգնաժամից դուրս գալու ձևը, ես ուզում եմ հիշեցնեմ, տեսեք, մենք 18 թվականին ունենք քաղաքական ճգնաժամ։ Քաղաքական ճգնաժամը ինչպես հանգուցալուծվեց այն ժամանակ։ Ազգային ժողովը ցրվեց։ Ինչ է տեղի ունեցել, պարոն Փաշինյանը տվեց հրաժարական։ Այսինքն դուք էլ նոր ազգային ժողովի մեծամասնությունը վարչապետ չընտրեց, ազգային ժողովը ցրվեց օրենքի ուժով։ Ես այդպիսի տարբերակը չեմ բացառում այս տարվա ընթացքում։ Ես ճիշտ ասած, եթե մի ամիս առաջ հարց տայիք, ես կասեի, որ քիչ է հավանական։ Բայց իրադարձությունները այն արագությամբ են սկսում զարգանալ, սրանց։ Բայց այդ դեպքում կար ճնշում կար, պարոն Չալաբյան, դուք տեսնում եք, որ այդպիսի հանրային ճնշում կլինի կամ այդպիսի ընդդիմությունը կկարողանա կոնսոլիդացել եւ կարողանալ այդպես ճնշել եւ գնալ դրան։ Հիշում եք ինչ տեղի ունեցավ։ Տեսեք ինչու՞մ է խնդիրը։ Մենք ունենք ինչ որ քանակությամբ ազդակներ քաղաքական, որ հնարավոր է, որոնք կարող են բերել նրան, որ նորից եմ ասում, ճգնաժամը շատ ավելի մեծ արագությամբ զարգանա, քան թե նույնիսկ կարելի է պատկերացնել այս բանը։ Ճգնաժամի հիմքերը կնշեք հիմա կոնկրետ, ինչու՞մ եք տեսնում տնտեսության վիճակներ, ներդրումների բացակայություններ, քաղաքականապես, հա, հասունության բաց, չգիտեմ, ինչու եք տեսնում։ Ճգնաժամի հիմքը հետևյալն է, որ այսօրվա ազգային ժողովը աստիճանաբար կտրվում է հասարակությունից եւ հասարակության այլևս չի ներկայացնում։ Ոնց որ նախկինում ազգային ժողովը, որ ուներ հանրապետական մեծամասնություն, չգիտեմ, քանի տարի պահել նախկինները։ Բայց ներողություն, այն ժամանակ մի քիչ այլ էր։ Հիշեք, որ այն ժամանակ կար, այսպես ասած, ուժային հենարան եւ այլն, հա։ Հիմա իրավիճակը փոխվել է։
Հայաստանում որոշակի անշրջելի process-ներ են տեղ ունեցել։ Հասարակության ակտիվությունը շատ ավելի բարձր է։ Եվ հասարակությունը, եթե տեսնում է, որ նա արել է մի ընտրություն, եւ իր ակնկալիքները չեն արդարանում, հասարակության բողոքային մակարդակը շատ ավելի բարձր է, եւ նա սկսում է անընդհատ նորանոր քաղաքական օրակարգ առաջադրել։ Հիմա եթե այս տարվա ընթացքում իշխանության վարկանիշը շարունակի նույն տեմպով անկում ապրել, ոնց որ եղել է նախորդ տարի, նոր ընտրություններ, այո, եթե նույն տեմպով անկում ապրի կամ նույնիսկ արագանա այդ անկումը, ի վերջո նույն իշխանությունը կհասկանա, որ վիճակը կարող է ներսից պայթի ավելի լավ է, ինքը նախաձեռնի, առանց նույնիսկ ընդդիմության ճնշման, ինքը նախաձեռնի նոր ընտրություններ, ինչի որպեսզի բալանսավորի իրավիճակը, հավասարակշիռ իրավիճակը, հասկանում եք։ Դուք ավելի լավ ունենաք, ասենք, մի քանի հատ ընդդիմադիր կուսակցություն ազգային ժողովի ներսում, իրանց բերեք եւ ինչ որ իմաստով իրանց այդ իշխանությունը կիսեք եւ պատասխանատվություն դնեք, որտեղ այս օրինակ ենթադրենք նույն հանրապետական կուսակցություն, նա վրա չկա ոչ մի պատասխանատվություն։ Դաշնակցության վրա չկա պատասխանատվություն, մեր վրա չկա ոչ մի պատասխանատվություն։ Հասկանում եք, ավելի լավ է նրանց վրա պատասխանատվություն դուք դնեք, որովհետեւ բոլորը գործեն, ձեռքները քշտեն ու գործեն ի բարօրություն երկրի։ Քանզի դուք դրանց բոլորին թողեք ազգային ժողովից դուրս ու քանի գնա ոնց որ այդ լարվածությունը աճի ազգային ժողովի եւ արտախորհրդանական ընդդիմության միջեւ։ Եվ դուք հասկանում եք, չէ՞ որ, ասենք, տեղի ունենում էլեկտորատի համախմբում ոչ թե խորհրդանում գործող ուժերի, բացառությամբ երևի ԲՀԿ-ի, բացառությամբ, այլ դրսում է տեղի ունենում։ Բայց ինչքան կարող է այդ վիճակը շարունակվի։ Դա նույն իշխանության եւ իշխող ուժի համար անհեռանկարային վիճակ է եւ ենթադրելով, որ մարդիկ նաեւ կարող են ռացիոնալ մտածել, ինչ որ բայ իրանք պետք է նստեն այդ հաշվարկը անեն, ասեն, չէ, այս վիճակը մեծ ձեռնտու չի։ Եկեք այս լարվածությունը լիցքաթափենք։ Հիմա այսպիսի կտրուկ, այսպիսի քայլեր ինչով են պայմանավորված։ Հենց դրա, չգիտեմ, կանխազգացողությամբ իշխանության Նիկոլ Փաշինյան չի բացառում, որ այդ կտրուկ քայլերով պարոն Փաշինյանը փորձում է ոնց որ հետ շրջել այն ընթացքը, որը տեղի է ունենում։ Բայց ես կարծում եմ դա բերում է ուղիղ հակառակ էֆեկտի։ Ընդհակառակը դա արագացնում է։ Դարագացումը, որտեղ եկեք հասկանանք, նորից եմ ձեզ ասում, ինչու՞ է հասարակության ակնկալիքը։ Հասարակության ակնկալիքը մի քանի բանից է բաղկացած. արդարության հաստատումից, տնտեսական զարգացումից եւ սեփական բարեկեցության աճից, ոչ թե վերացական տնտեսական, այլ որ ամեն մարդ իր գրպանի վրա զգա այդ բարեկեցությունը։ Եվ անվտանգությունը։ Եվ այդ երեք հարցում ինչ է տեղի ունեցել 2 տարի արդեն։ Տեսեք, երեք հարցում արդարության հետ կապված եղած ակնկալիքները միայն մասամբ են իրականացել, միայն մասամբ։ Եվ շատ մարդկանց, երբ որ դուք հարցնեք, իրանք ընդհակառակը տեսնում են ոնց որ հակառակ ընթացք, իրանք տեսնում են նոր վերնախավերի առաջացում այս պահին, նոր հարստության վերաբաշխում եւ չեն տեսնում թե իրանք ինչ են շահել այս ամեն ինչից։ Հասկանում եք։ Տնտեսական զարգացումը, մենք իրականում տնտեսական զարգացումը ես դες ասացի, անցյալ տարի ունեցել ենք շատ սահմանափակ եւ տնտեսական զարգացման տեմպերը շարունակելու են ընկնել, եթե այս ամեն ինչը շարունակվի, ներքին անկայունությունը շարունակի եւ անվտանգության մասով մենք ունեցել ենք իսկապես համեմատաբար հանգիստ տարի անցյալ տարին համեմատաբար հանգիստ եղել։ Բայց հիմա մենք տեսնում ենք սահմանի լարվածություն եւ ուստի բոլոր ակնկալիքները, եթե այդ հիմնական բազային հասարակական ակնկալիքները չեն իրականանում, հասարակության ներսում է լարվածությունը։ Այն լարվածությունը, որ հիմա կա քաղաքական վերնախավում, ի վերջո տեղափոխվելու է հասարակություն։ Եվ հասարակությունը իր պահանջը առաջ կբերի։ Դա սպասում է գարնանը թե աշնանը։ Ես դժվարում եմ ասել, տեսեք, ես չեմ ուզում բախտանիշ։ Դե ասում են անխուսափելի, այս տարի կլինեն նոր ընտրություններ։ Ես շատ եմ լսել անխուսափելի, անպայման եւ այլն։ Ես ճիշտն ասած ոչ մի այդպես ասած որոշակիությանը չեմ հավատում։ Ես տեսնում եմ ուղղությունը։ Ես ձեզ ասում եմ, ինչ ուղղությամբ է դա գնում։ Թե հանգուցալուծումը կլինի այս տարի, թե մի տարի հետո, թե 2 տարի հետո, դժվար է սպայն ասել։ Շատ բանով կախված է թե հիմնական գործող անձինք ինչ են անում։ Եվ համաձայն եք, որ Նիկոլ Փաշինյանը արագացնում է այս process-ները։ Վերջի 2 շաբաթվա ընթացքում իր գործողությունները այո, այդ process-ները արագացրել են։ Վերջի 2 շաբաթ։ Հիշեցնեմ հեռուստադիտողներին, այսօր իմ հյուրն էր Ավետիք Չալաբյանը, ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։